3 գումարած 2 հին գործընկեր հայերով Բրիտանիայի ու Հայաստանի միավորվում են հայ-անգլիական փորձառությամբ քայլ առ քայլ օրթոպեդիայի մոդեռն կենտրոն ստեղծում ու առաջարկում քայլել միասին անգլիական ոճով, բայց ոչ սառնությամբ։ Նորույթները հենց ելումուտից են սկսվում, այստեղ ամեն ինչը մտածված հենց մուտքից, դրանք երկուսն են, մեկը սովորական, մյուսը մատչելի, առանց աստիճանների, վնասվածքներով, օրթոպեդիկ խնդիրներով մարդկանց հետ գործ ունեն։ Շենքը կառուցվել է 1880-ական թվականներին։ Ուիգմոր կլինիկը պատմական 19-րդ դարի շենքում է տեղավորվել։ Պուշկինի 56-ում առողջապահության նախարարությունն է եղել, առաջին դեղատներից մեկը՝ Քիմ դեղագործարանը։ Միշտ առողջապահությանը ծառայած շենքի նախնական տեսքը պահպանել են, ներսում ամեն ինչ դարձրել անգլիական։ Անգլիական չափանիշներով վիրահատարանի գլխավոր մուտքով նույնիսկ հիմնադիրները չեն մտնում, դա միայն պացիենտի համար է։ Ամսի 2-ի նայվող հիվանդների ցանկն է։ 10-ից 10-ից 20։ Մեկ ամիս չկա, ինչ կենտրոնը գործում է, Հայկավաքյանի Google օրացույցն արդեն լցված է։ Դա էլ է հատուկ մեթոդ, որ պացիենտը իրեն հատուկ հյուր զգա, որին առանձնահատուկ կդիմավորեն։ Մենք ենք մտնում հիվանդի մոտ, ոչ թե հիվանդը մեզ մոտ։ Կարծրատիպերը կոտրում է հակու կապը, բժիշկն այստեղ սպիտակ խալաթով չէ, ճիշտ հակառակը։ Այստեղ եթե դուք տեսաք, խախտված են ստերեոտիպերը, հայաստանյան կամ խորհրդային ստերեոտիպերը, քանի որ մասնավորապես բժիշկների մեծ մասը Միացյալ Նահանգներում կրթված են տարիներով։ Պատահական չէ, որ օրթոպեդ վնասվածքաբանը հենց վիրահատարանում ու հենց այս ֆոնին է ասելիքը ձևակերպում։ Այդտեղ է գլխավոր հպարտություններից մեկը՝ վիրահատական ռենտգեն սարքի պատկերները եռաչափ են։ Օրթոպեդիկ վիրահատությունները ամենայն ճշգրտությամբ։ Հայաստանյան այլ բուժհաստատություններում այդպիսին չկա։ Վիրահատության հենց ընթացքում կարողանում է 3D սարքավորումը տալ եռաչափ պատկերացում, որտեղով դու կարողանում ես ավելի ճշգրտորեն ներդնել իմպլանտը կամ միջամտություն կատարել։ Սարքը ամբողջ աշխարհում նորություն է։ Եռաչափ տպավորությունները շարունակվեցին գունավոր սրահում։ Առաջին հայացքից թվում է նկարահանումների տաղավար է 12 տեսախցիկով։ Իրականում սա մի լաբորատորիա է, որը միակն է ոչ միայն Հայաստանում եւ ոչ էլ տարածաշրջանում։ Այդպիսի բան չեք տեսնի ԱՊՀ-ում։ Չկա եւ միայն շատ զարգացած երկրների շատ զարգացած մեծ հիվանդանոցներում այսպիսի հետազոտություններ իրականացնում են։ Ինչպես են փոքրերի քայլվածքը հետազոտում բացառիկ լաբորատորիայում, Զավեն Քոլոյանն է ներկայացնում, նա էլ Հայաստանցի մյուս հիմնադիրն է։ Հատուկ տվիչները, որոնք կպնում են հոդերին, կամերաները, high-speed կամերաները կարողանում են տարածության մեջ ցույց տալ շարժը։ Երեխան քայլում է Սան Դիեգոյի մասնագետների նկարած պատկերների ֆոնին, 12 տեսախցիկներ նկարում են ու ցույց տալիս, որ հոդը, որ մկանն է խնդիր առաջացնում։ Պարզվում է տեղում ու 100% ճշգրտությամբ դիագնոստիկայից հետո բուժում եւ վերջ։ Մեկը վիդեո տարբերակով, մեկը եռաչափ տեսագրության եւ կարողանում ենք բոլոր կողմերից հիվանդի քայլվածքը հետազոտել։ Կլինիկայի ստեղծումը կարևորող նախագահային հիմնադիրները պատմում են, որ տարին մի քանի անգամ Արտասամանյան մասնագետներ են հրավիրելու, բարդ վիրահատությունները համատեղ են անելու եւ ամենակարևորը՝ սա բժշկական ቱրիզմի կենտրոն է դառնալու։ Ու այսպես սենյակ առ սենյակ, քայլ առ քայլ, նոր կենտրոնում ասում են՝ քայլենք միասին, նշանաբանը բազմանշանակ է, մեկը ակտիվ լինելու կոչ է, մյուսը բարեգործական կազմակերպություններին հորդոր, միասին քայլելով օգնել մարդկանց։ Շաքե Ղազարյան, Նարեկ Գալստյան, ժամը դրատվական։